Բարի երեկո բոլորին, ուսանք բոլորը տանն ենք, մենք էլ ենք տանը մեր տուն տաղավարներում, եթե կարող ենք այդպես ասել, և փորձում ենք որևէ ձևով նաև հետաքրքրացնել ձեր ժամանցը տանը։ Եվ կիսվելով իմ գործընկերների հետ ասեմ, որ անցյալ օր մտածում էի, որ մարդկությունը ժամանակի ընթացքում, իր պատմության ընթացքում միֆեր է ստեղծել միշտ, որոնք ապրեցրել են և որոշակի առումով օգնել են գոյատևել և նախնադարյան մարդուն կարգ ու կանոն հաստատել իր շուրջը, ելնելով ինչ-որ տվյալներից, անել ինչ-որ եզրակացություններ, կարգավորել կյանքը և այլն, և այլն, և այլն։ Այսինքն այս միֆերը ինչ-որ առումով կարող ենք ասել, որ դրական ծառայություն են մատուցել, համախմբել են ազգը բնության երևույթներին դիմադրելու և նաև արտաքին թշնամուն դիմակայելու համար։ Բայց բան այն է, որ այսօր նույնպես մարդկությունը դեռ շարունակում է միֆեր շորինել, այսինքն չավարտվեց այս ամեն ինչը անցյալով, դեռ շարունակում և շարունակում ենք հավատալ միֆերին, հնարել այդ միֆերը և արդեն գիտեք, այնպիսի միֆեր են առաջանում, որ դժբախտաբար խանգարում են մարդկանց ապրել անգամ, դժվարացնում են իրենց երջանիկ կյանքը և կարծես թե ինչ-որ անհասկանալի հոգեվարքի մեջ են դնում խեղճ մարդկանց այս միֆերով, բայց ամենակարևոր և գերագույն միֆը, որ ժամանակակից մարդը շատ տարօրինակորեն, բայց դեռ չի հրաժարվել այս միֆից, դա այն է, որ նա բնության թագը և պսակն է։ Այսինքն, երբ ձեռք հազատվենք այս գլխավոր միֆից, կարծում եմ կկարողանանք հանգիստ մարդավարի ապրել։ Ճիշտն ասած, ժամանակակից միֆերին ծանոթանալով ես սկսում եմ կասկածել, որ այս հազարավոր տարիները դրական որևէ ազդեցություն են ունեցել մարդկության վրա։ Վերցնենք թեկուզ այս կորոնավիրուսի մասին վերջին շրջանում ստեղծվող միֆերը 5G ցանցերից սկսած մինչև պատմություններ, որ վիրուսը հատուկ ստեղծել են ինչ-որ լաբորատորիաներում և տարածել ծերերին վերացնելու համար, և պատվաստանյութը ստեղծվել է, որ գնալու է մարդկանց օրգանիզմում դառնա չիպ։ Վերջացավ։ Մենք այսօր խոսենք միֆերի մասին, ինչպես գրայեցիք, և սկսած, գիտեք, այն միֆերից, որոնք գալիս են դիցաբանությունից և վերջացրած այն միֆերին, որ ստեղծում են համացանցում և որոնց միջոցով մարդիկ կարողանում են կառավարել ուրիշ մարդկանց, ովքեր ուզում են հավատալ այս տեսակի միֆերին, հեքիաթներին, լեգենդներին և այլն։ Ես հիշում եմ մի հատ լավ ֆիլմ, որը կոչվում էր Walk the Dog, խաբեբայություն թարգմանելով, որտեղ խաղում էր Դասթին Հոֆմանը և Ռոբերտ Դե Նիրոն, և որտեղ քաղաքական տեխնոլոգները ուզում են շեղել ուշադրությունը էլեկտորատի ընտրություններից առաջ Միացյալ Նահանգներում և օրինում է վիրտուալ պատերազմ Ալբանիայում։ Եվ այդտեղ ասում են, մենք ստեղծում ենք միֆեր, և մեզ պետք է հերոս, ինչպես ես մոռացա հերոսի մասին և այլ, ոնց այդ պատմությունը գնում և ինչին է բերում այս ամենը, ինչպես են մարդիկ պատրաստ հավատալ միֆերի։ Իմ կարծիքով շատ հետաքրքիր հաղորդում է լինել։ Բարի երեկ։ Լավ, վերջապես ինչ են այդ միֆերը, օրինակ հունական միֆերը, աստվածների, օլիմպոսների և հերոսների մասին, որոնք այնպիսի քաջագործություններ են արել, որ սովորական մարդը պարզապես չէր էլ կարող, հնարավորությունը չուներ։ Հիմա միթե դրանք այդ մարդկանց երազանքներն էին, երազանքների մարմնացումը, այսինքն ցանկացել են լինել ամենահզորը, ստեղծել են աստվածներին, ցանկացել են լինել անհաղթ և շատ քաջ, ստեղծել են այդ վիշապներին հաղթող հերոսներին, հետո ցանկացել են լինել շատ հարուստ, ստեղծել են թագավորներին և չգիտեմ, արքայադստրել իրենց հետ։ Այսինքն այս չի ստացվում, որ մարդիկ այդ միֆերը ստեղծել են իրենց ներքին երազանքներն ու ցանկությունների, լավ այսպես ասեմ, հիման վրա։ Ու հավատացել են։
ու հիմա որտեղ ենք շարժվում ենք ու ինչի մասին ենք չէ խոսում, եթե վերցնենք վերջին թարմացումներից, ստացվում է հետաքրքիր տեղ է տանելու մեզ։ Իսկ հիմա միֆ են ստեղծում այն մասին, որ գոյություն ունի համաշխարհային գաղտնի ինչ որ կառավարություն կազմված աշխարհի հզորներից, որոնք հավաքվում են եւ ինչ որ դավադրական ծրագրեր են մշակում, որոշում են նվազեցնել օրինակ բնակչության թիվը եւ տարածում են վիրուսներ, հետո ստեղծում են պատվաստանյութեր, որոնք ստերջացնում են կանանց արգանդը եւ նրանք զրկվում են երեխա ունենալու հնարավորությունից եւ այլն։ Ու տարբեր ժամանակներում տարբեր հակահերոսներ կան։ Սորոսը, Բիլ Գեյթսը, Ռոքֆելլերը այսօր առաջին գծում են։ Դե միֆերը կարող ենք շատ երկար թվարկել եւ շատ երկար դրա մասին խոսել եւ եթե վերանանք դրանց դրական կամ բացասական ուղղվածությունից, ապա արդյունքում ինչ է դա մարդու երևակայությունն է ընդամենը եւ եթե մարդը չունենար այդ փառահեղ երևակայությունը, իհարկե շատ բաներ ընդհանրապես չէին ստեղծվի, այդ թվում նաև միֆերը։ Ես կարծում եմ, որ մարդու երևակայությունից այդ միֆերը կարող են լինել առավել կամ ավելի քիչ պակաս անհավանական, բայց մարդու կրթական կարծես ցենզն է, որ ստիպում է, այսինքն հասնել, չգիտես ուր իր երևակայության մեջ, ավելացումներ տալ, համեմել այդ միֆերը։ Ասում եմ դիցավանությունը դա կրոն է առանց հավատքի։ Գիտեք, հետաքրքիր է տեսնել, որ տարբեր ազգերի մոտ կան իրենց հատուկ, այսինքն դիցավանության մեջ կան իրենց հատուկ գծեր եւ կան գծեր, որոնք համահունչ են, ոնց որ ասեմ, ամբողջ աշխարհին։ Սկանդինավյան էպոսում իրենց Վալգալայում հերոսները ուզում են ընկնել այնտեղ իրենց դրախտը թրերով իրար կոտորելով, խմելով եւ ուտելով։ Դա է, դրա մասին է խոսում, իսկ կյանքը սկսվել է ձկից, ինչ որ մեծ ձկից։ Իսկ օրինակ աֆրիկյան ցեղերում իրենց էպոսում սատանան սպիտակամաշկ է եւ սպիտակ շորը, այսինքն ինչ վերաբերում սպիտակին, դա շատ վատ է, դա շատ չար է։ Նույն իսկ էսկիմոսների մոտ շուկչաների եւ այլն, իրենց մոտ գիտեք, որ սպիտակի իրենց էպոսի մեջ կա սպիտակի ինչ որ 80 տարբերակ, որովհետեւ իրենց մոտ սպիտակի 80 երանգները։ Այո։ Բայց դա լավ մասն է, էլի, էպոսի երեխաներին 16-ից հետո է պատմում դա, էլի, որ 16 տարեկանից հետո, բայց այնտեղ ուրեմն քանի որ սպիտակ գույնը շատ է, 10 ամիս իրանց մոտ սպիտակ էր, սպիտակը չար սպիտակ կա, բարի սպիտակ կա եւ այլն, հերոսներ կան, որոնք եւ լավն են եւ վատը սպիտակ գույն է։ Էլ չասեմ Միացյալ Նահանգների մասին, էմիգրանտների երկիրը իրենց էպոսը չկա, իրենց էպոսը կոմիքսներն են եւ իրենց աստվածներն են, Կապիտան Ամերիկան կամ տարբեր սուպերմենները, սարդմարտիկ եւ այլ եւ իրենք են բերում դեպի ամերիկյան երազանքը եւ գերուժը եւ բարիությունը եւ ընտանիքը եւ էս եւ այլն եւ իրենք իսկապես հավատում են որ այդպես մենք դրանք են բարի միֆերը եւ այդպես մենք կառուցենք մեր հասարակությունը Իրենք հավատում են, մեզ էլ հավատացնում են, մենք էլ ենք սկսում հավատալ։ Բայց միֆերի մի մասն էլ համաձայն չեք, որ կամ բերնեբերան է տարածվում, կամ ֆիլմերի միջոցով էլ։ Օրինակ, մենք գիտենք, չէ, բոլորս, որ ժամանակին Սպարտայում գլադիատորները, եթե նրանց ցանկանում էին ազատել, ապա պետք է անեին այս նշանը՝ բութը դեպի վերև։ Եթե ցանկանում էին մահապատժի ենթարկել, ապա պետք է լիներ հակառակը։ Ես անգամ այսպիսի նկար ունեմ Կոլիզեյում։ Բայց ինչ է պարզվում։ Պարզվում է, որ դա ընդհանրապես հոլիվուդյան ֆիլմերի այդպիսի մտահղացում է եղել, որովհետև իրականում, երբ ցանկացել են նրանց ազատել, նրանք բութմատը դրել են ափի մեջ, այսինքն նշանը եղել է այսպիսին, բայց քանի որ Հոլիվուդում սիրում են, երբ ամեն ինչ շատ գեղեցիկ է, նրանք դա փոխել են։ Հիմա նույնը վերաբերում է այս Ամը չեն հասկանա, չէ, չի երևա, եթե... Չի հասկանա, չի երևա և սա շատ գեղեցիկ է և ռապիդով նկարահանված և այլն և այլն։
Այդ ծրագրի այսօր սոցիալական ցանցերում վստահաբար այս ու այս նշանով շատերը հենց կամ մահապատժի են ենթարկվում կամ էլ հակառակը։ Հասկացար, այո, ճիշտ ես ասում։ Հիմա darknet-ի մասին է երևի, չէ, հիմա լայքերի մասին է ասում։ Հասկանալ է։ Հիմա նույնը էս Gates եւ այլն, չնայած այնքան են խոսում, որ արդեն ուզում ես հավատալ, եւ նաեւ կան կրոնական կազմակերպություններ, նույն Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ովքեր, չգիտեմ, իրենց մոտ հագուստը լվանալ չի կարելի, նրանք հագնում են եւ այնուհետ այն նետում են եւ այլն։ Մենք հիմա գլոբալ առումով ենք խոսում, բայց ես կուզեի նաև քննարկենք այն թեման, որ մարդկանցից յուրաքանչյուրը ամեն օր միֆ է ստեղծում ինքն իր մասին։ Այսինքն նույն այդ սոցիալական էջերը, որտեղ որ բոլորը տարբեր նկարներ են տեղադրում, ֆոտոշոփում են, չգիտեմ, կամ խելացի մտքեր են copy-paste անում խելոք երևալու մղումով, այսինքն հերոսանալու միֆերը, կարծիքները հայտնի Սանան ու իսկապես այս մասով ստացվում է, որ մեր ժամանակների ամենատենց ակտիվ միֆ ստեղծող հարթակները դրանք Facebook-ն են, Instagram-ը ու քանի որ հասանք Instagram-ին ներկայացնեմ մեր հարցում այս թեմայով, ուրեմն ձեր կարծիքով ինչու են ստեղծվում միֆերը։ Ապա կողմնորոշելու նպատակով ասում է 157 հոգի, ինֆորմացիա փոխանցելու համար ասում է 19 հոգի, պատմություն փոխանցելու նպատակով ասում է 12 հոգի, մանիպուլացնելու համար ասում է 74 հոգի։ Հետաքրքիր է։ Իմ կարծիքով սա պետք է լիներ, իբր շատ բանակը պատասխաններ են։ Չէ որ Իսրայելի հայտնի ստենդափ կոմիկներից մեկը ասաց, որտեղից է ծնվել այն միֆը, որ հրեաները շատ հարուստ են։ Ֆինանսավորում են հրեաները այդ միֆերը, որ հետո դրանից որոշակի դիվիդենտներ ունենան, ասում են նույն բան, բայց իմ կարծիքով հիմա արդեն մարդիկ համացանցում կարող են ստեղծել ինքնուրույն այդ ամենը, միֆերը օրինակ։ Պետք չի լուսանկարիչ դու կարող ես ամեն ինչ անել, մոնտաժ անել եւ այլն, editing-ը։ Դու կարող ես ստեղծել միֆեր, հիանալի բան։ Դու քեզ կարող ես զգալ զեփս, ու ասել ես sense կարող եմ ստեղծել այս ամենը։ Եվ այո, ստեղծում են այդ միֆերը, գեղեցիկ տուն, գեղեցիկ ճանապարհորդություններ, հագուստ, ընտանիք եւ այլն, եւ հետո մի օր հանկարծ պարզվում է, որ այդ ամենը ուղղակի միֆեր եւ իրականությունը դուրս է գալիս ջրի երես, ինչպես եւ ամբողջ համացանցը ցնդում է հայտնի рэպեր Ջիգանի եւ իր կնոջ Աքսանա Սամոյլովայի շուրջ, իրենց ամուսնալուծության եւ այլնի, այսինքն Շրջանում այս առումով փորձում են փոփոխություններ անել ու հենց Instagram-ի միջոցով, չափից դուրս արհեստական օրինակ ֆոտոշոփած նկարները այլևս տրենդային չեն, այսպես ասած, մարդիկ ձգտում են բնականության ու մարդկանց հետաքրքիր է այդ աութենտիկ պահվածքը ու այդ տեսակ կենսակերպը։ Նույնիսկ Photoshop-ը հանձնվեց արդեն, հա։ Արդեն այո։ Իսկ օրինակ ինչ կասեք այն մասին, որ մարդիկ հավատում են տարբեր տարատեսակ միֆերի, օրինակ Գագարինը իրականում չի թռել տիեզերք, այլ ամեն ինչ ֆալսիֆիկացված է, եւ որ լուսնի վրա եւս չեն իջել ամերիկացի տիեզերագնացները։ Ինձ թվում է այստեղ շատ կարեւոր մի կետ կա, թե ինչու են մարդիկ հակված հավատալ ստեղծված միֆերին։ Ու եթե անգամ Գագարինը իրոք չէր թռել, ապա պնդումը, որ նա թռել է տիեզերք մյուս երկրներին թույլ էր տվել հավատալու, որ դա հնարավոր է։ Եվ երբ նրանք հավատացին, ապա կազմեցին իրենց արշավախումբը, որը թռավ լուսին։ Այսինքն, եթե անգամ միֆ է տարածվում եւ եթե այդ միֆին հետևելով լավ տեղ ես հասնում, ապա արժի որ այդ միֆը գոյություն ունենա ու մարդիկ ոգեշնչվեն։ Իմիջայլոց ամերիկացիք հենց նույն NASA-ն մտածեցին դրա մասին, որ կարող է տապալվի լուսնի միսիան։ Օհո, եւ Նիլ Արմսթրոնգը Բազ Օլդրինը ճիճնեն լուսնի վրա եւ իրենք նկարանեցին ֆիլմ, այսինքն fake կինո նկարեցին եւ հրավիրեցին Ստենլի Կուբրիկին։ Ոնց ասեմ, հենց այնպես մարդ չէ, Ստենլի Կուբրիկի պես մարդ պատրաստեցին, հետո պահեցին, որովհետև իրականում իջան Նիլ Արմսթրոնգը Բազ Օլդրինը։ Իսկ եթե չլիներ,
ամերիկացիք միշտ պատրաստ են ստեղծել ճիշտ միֆեր, տիպը we did it not because it's easy but because it's hard. Մենք դարեցինք ոչ թե նրա համար, որ դա հեշտ էր, այլ որովհետև դժվար էր։ Այո։ Իսկ ինչի մասին եք խոսում։ Դեռ կան մարդիկ, ովքեր փորձում են մարդկանց հավատացնել, եւ կան մարդիկ, ովքեր հավատում են, որ երկիրը իրականում ոչ թե կլոր է, այլ տափակ։ Եվ գիտական փաստերով համացանցում կան այդ նյութերը, փորձում են դա ապացուցել, այնպես որ ես արդեն սկսում եմ միֆերին հավատալ։ Որովհետեւ, բայց ու զարմանալի որ այդ մարդիկ տափակ չեն, որոնք այդ տափակը բրտում են առաջ, չէ՞։ Ոչ։ Ինչ որ այսօր ամերիկացիների մասին եմ մտածում, որ շատ միֆերի երկիր է, հաջողակ միֆերի երկիր, այո։ Ուրեմն կա մի հայտնի պատմություն 3 ստի արձանի մասին, դա Հարվարդի համալսարանի դիմաց կանգնած քանդակն է Ջոն Հարվարդ, որտեղ գրված է Ջոն Հարվարդը, որը հիմնել է Հարվարդի համալսարանը 1638 թվականին, 30 առաջին սուտը, որ այդ համալսարանը հիմնվել է 1636 թվականին, 2 տարի ավելի հին է։ Երկրորդը, որ Ջոն Հարվարդը չի հիմնադրել այդ համալսարանը, ինքը նվիրատվություն է արել 400 գիրք գրադարանին եւ մասնակցել է շինարարության կոլեջի կորպուսի։ Եվ երրորդը դա Ջոն Հարվարդը չէ։ Ոչ ոք չգիտեր ինչպես ունի Ջոն Հարվարդը եւ Դենիել Ֆրենչը, որ քանդակագործ է, ինքը պարզապես իր հարևանի, որը սովորում էր այդտեղ Նոային, դասարժի դեմ եւ ասեց դու կլինես Ջոն Հարվարդը եւ սկսեց քանդակել։ Այդ մարդն էլ հավատաց։ Այդ մարդն էլ հավատաց, հիանալի միֆ։ Այդ արձանի հետ կապված մի միֆ էլ կա, ասում են, որ եթե շփես նրա ձախ կոշիկը, ապա անպայման կդառնաս Հարվարդի համալսարանի ուսանող, եւ այդպես այդ խեղճի կոշիկները տարբեր են։ Մեկը մուգ է, մյուսն էլ արդեն բնական է, որ բաց ու մաշված։ Եվ նստած է այն տարբեր գույնի կոշիկներով։ Եվ ես հիմա այս պահին առաջարկում եմ մեր on-line տաղավար հրավիրել իր տանից մեր այսօրվա հյուրին, իսկ մեր հյուրն է այսօր կրեատիվ գովազդի մասնագետ Հովհաննես Մարգարյանը։ Բարի երեկո։ Ողջույն։ Ողջույն ձեզ, բարև ձեզ։ Ինչպես եք Հովհաննես ջան, ինչպես եք անցկացնում այս մեկուսացման շրջանը։ Շատ լավ եմ, փորձում եմ համակերպվել այս վիճակի հետ ու ադապտանալ այս պայմաններին ու առաջի Ինչպես է բոլորս։ Ինչպես է բոլորը։ Մենք այսօր խոսում ենք միֆերի մասին եւ շատ հետաքրքիր է առհասարակ միֆերը գովազդային շուկայում, ձեր պրոֆեսիոնալ շուկայում, ինչ դեր ունեն։ Միֆերը ուղիղ կերպով երևի իրենց կառուցվածքով կապված են հենց դասական գովազդի կառուցվածքի հետ, որովհետև օրինակ, չգիտեմ, միֆերում ոնց է լինում, ոնց է հանդիպում հիմնականում չէ, կա ինչ որ մարդիկ, որոնք որ ապրում են իրենց խաղաղ բնականոն կյանքով ու հանկարծ հարձակվում են ինչ որ չար ուժեր, այդ ժամանակ գալիս է բարի ուժը, փրկում է իրանց ու շարունակում են ապրել։ Նույն ձևել նաև գովազդում են կառուցվում միֆերը, մարդիկ ապրում են ու պատահաբար, չգիտեմ, հարձակվում է իրանց վերնաշապիկի վրա ինչ որ կեչուպ կամ ինչ որ այլ բան, որը որ կեղտոտում է վերնաշապիկը, հայտնում է բարի ուժը, որը կարող լինի պայմանական ինչ որ մորակույր, տալիս է մաքրող միջոց ու մարդիկ երջանիկ շարունակում են ապրել իրենց կյանքով։ Ուղիղ կերպով կապված են միֆերը գովազդի հետ, նույն ստրուկտուրայով են աշխատում երկուսն։ Հետաքրքիր է, չէի մտածել սրա մասին, փաստորեն։ Իսկ ես մտածում եմ, որ կան ապրանքներ, որոնք չար ուժ են տեղով արդեն, էլի, բայց ամեն դեպքում ցանկացած ապրանքի մեջ պետք է փորձես գտնել լավ, որ կարողանաս Իսկ այ հետաքրքիր է, դուք ձեզ համար ունեք այնպիսի միֆական հերոս, որին համակրում եք։ Համակրում կարծում եմ երևի Սասունցի Դավիթը, որովհետև սրանից մոտ 1 ամիս առաջ ես անգամ տղայից պատմեցի Սասունցի Դավիթի մասին։ Իրեն դուր եկավ ու մի 10-15 օր խնդրում էր ամեն օր որ պատմեմ նորից նույն պատմությունը, ես արդյունքում հասկացա, որ արդեն 7-րդ, 8-րդ օրվանից հետո սկսեցի հավատալ այդ հերոսին ու սկսեցի շատ ավելի շատ սիրել ու իմ կարծիքով Սասունցի Դավիթը
Երևի Արարատում մի քիչ էլ հնարում եք, չէ, 8-րդ պատմությունից հետո սկսեցիք ավելացնել։ Անպայման, որովհետև արդեն հրեշներ էին հարցակում տարբեր մի խոսքով 8-րդ սերիան արդեն բավականին հագեց։ Բավականին լուրջ է։ Լավ, ոչ մեկ սիկնդուր Կանչ որ միֆ, խոսքը չի գնում դիսաբանության մասին, կանչ որ միֆ, որին դուք հավատում եք կամ կուզենայիք հավատալ։ Որին որ ես հավատում եմ։ Երևի թե Սավսի Դավիթը ասեցին, կկրկնվեմ, եթե ասեմ Սավսի Դավիթը, կուզենայի հավատալ կապս չի կախել, ես եմ կախել ուղղակի։ Այն որ մենք միֆեր ենք ստեղծում, որ երևի դիմել ամեն ինչ կստացվի։ Չեմ մոտաբա։ Ես մեր պապուն եմ հավատում օրինակ։ Ես էլ օրինակ։ Պարզապես կան դերասաններ, որոնք վատ են իրականացնում էլ այդ դերը, վատ են խաղում, շատ են խմում օրինակ, ձմեռ պապ կա հաստատ։ Ամեն ինչ լավ է լինելու, այդ միֆը, բայց մեզ օգնում է ապրել։ Բնականաբար, երբ որ իմ կարծիքով բոլորը իրենց համար հորինում են ինչ-որ միֆեր, որոնց որ հավատում են, չգիտեմ, երբ որ ունենում ես մի հատ խնդիր, որը որ չես կարողանում հաղթահարել, հորինում ես միֆ, որ դա անհաղթահարելի խնդիր էր ու հավատում ես դրա այդ խնդրի զորությանը, կամ երբ որ ձեռք ես բերում ինչ-որ շատ հեշտ հաղթանակ, բայց եւ հետ ես նայում բա հասկանում ես, որ իրականում շատ փոքր բան ես արել, սկսում ես դա ավելի ուռճացնել այդ ձեռքբերումը, դա շատ դժվարացնել, որ ինքդ սկսես հավատալ, որ իրոք դու շատ մեծ հաղթանակ ես ձեռք բերել, ոչ մեկ երևի չէր կարող քեզանից բացի, այն միֆերը, որոնք որ ես հորինում եմ, ես դրանց հավատում եմ։ Շնորհակալություն շատ, ինձ թվում է, որ միֆերը իսկապես որոշ չափաբաժնով օգտակար են լինում, բայց ինչպես եւ ամեն հարցի շուրջ չափի զգացողությունը շատ կարեւոր է։ Շնորհակալություն անչափ շատ հետաքրքիր զրույցի համար։ Մնացեք տանը, եղեք առողջ։ Շնորհակալ եմ ձեզ, տեսնում ձեզ, լավ մնացեք։ Մենք այդքան խոսեցինք միֆերի մասին, բայց ես հիմա հասկացա, որ գլոբալ առումով մենք չենք ճանաչում կոնկրետ մարդկանց, որոնք միֆեր են ստեղծել օրինակ։ Հիշում ենք միֆեր, գիտենք, որ թե որ ազգերն են դրանք ստեղծել կամ որ ազգերից են դրանք դուրս եկել, բայց մարդկանց անուններ, որոնք այդ միֆերը ստեղծել են, մենք չգիտենք։ Միշտեր մենք շատ լավ ճանաչում ենք նրանց, ովքեր փորձել են կոտրել այդ միֆերը, օրինակ Գալիլեը, Կոպեռնիկոսը, Շիրակացին եւ այլը, այդպես կարող եմ շատ երկար շարունակել։ Փաստորեն ասում են այնպես, որ մարդկությունը միշտ ստեղծելու է միֆեր, իսկ պատմության մեջ մնալու են նրանք, ովքեր այդ միֆերը մեկ առ մեկ հերքելու են։ Միֆերը ոմանց օգնում են ապրել, ոմանց խանգարում են ապրել, որոշ միֆեր ստեղծված են պարզապես շահույթ ապահովելու նպատակով, մարդկանց հնազանդ պահելու, վախի մեջ պահելու, ենթարկեցնելու համար։ Ցանկացած միֆ ունի գործառույթ, որն իրականացնում է եւ այս ամենը հաշվի առնելով մարդը ինքն է որոշում, թե միֆին հավատա կամ որ միֆին հավատա, որի վրա ծիծաղի, իսկ որը համարի պարզապես անցյալի մնացուկ։ Անցյալի միֆերը, հեքիաթները այնպես են հորինվել, որ ցանկացած ժամանակ այն կարդալիս մենք հավատում ենք, որ ժուկով, ժամանակով ինչ-որ մի բան սկսվել է եւ որ ամենավերջում բարին պարտադիր հաղթում է չարին։ Ժամանակի ընթացքում անգամ մեծանալուց հետո էլ մեզ նմանատիպ միֆերը անհրաժեշտ են ավելի հանգիստ ու ավելի երջանիկ զգալու համար։ Որպես վերջաբան ես ուղղակի առաջարկում եմ տանն ենք բոլորս, բացեք Թումանյանի գրքերը, կարդացեք։ Պետք կգա։ Դե լատինական աշխարհի Թումանյանն էլ Թումանյաններից մեկը Ումբերտո Էկոն էր, որ ասում էր, որ ըստ ամերիկյան երազանքի, եթե դու հաջողակ ես, ուրեմն դու լավն ես, ուրեմն դու ստացված ես, իսկ լատինական աշխարհի միֆոլոգիան ասում է, եթե դու հաջողակ ես, դու մեղսագործ ես։ Տարբեր մոտեցում, տարբեր արդյունք եւ մենք տեսնում ենք ժամանակակից աշխարհը ինչպես է զարգանում, սկսած այն միֆերից, որոնք կառուցել են ժամանակակից հասարակությունը կարծիքով։ Գիտեք ինչ, գրեք
ձեր պատմությունը այդպես ինչպես դուք եք ցանկանում եւ թող ձեզ մոտ ստացվի ամեն ինչ այնպես ինչպես դուք ուզում եք եղեք առողջ կապրենք տեսնենք